Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Անկարայում սարսափելի դեպք է տեղի ունեցել Ալիևի որդու հետ։ Որոշ աղբյուրներ նաև պնդում են, որ Էրդողանը մի քանի ժամով պատանդ էր վերցրել Ալիևի որդուն, քանի որ ըստ տեղեկությունների Ալիևի որդին Անկարայում 3 ձերբակալված է եղել։ Խուլիգանության համար մինչև այն պահը, երբ ոստիկանությունում նա բացահայտեց իր ինքնությունը, դա հաստատվեց և ոստիկանությունը նրան մի քանի ժամ հետո բաց է թողել։ Ինչ է կատարվել Անկարայում և ինչ կապ ուներ Ալիևի որդին այդ միջադեպի հետ։ Ինչպես տեղյակ ենք, Անկարայում վերջին օրերին փողոց են դուրս գալիս 100 հազարավոր մարդիկ, 3 տեղի ունեցած ցույցի ժամանակ փողոցում եղել է 250-ից 300 հազար մարդ, և ցուցարարների շրջանակներում են բռնել Ալիևի որդուն, երբ նա վեճի էր մտել ինչ-որ մի թուրքի հետ, և այդ թուրքի հետ միասին նաև բերման են ենթարկում Ալիևի որդուն, իսկ թե այդ ժամանակ որտեղ էին նրա անվտանգության աշխատակիցները, ոչ ոք չի հասկացել։ Հետո պարզվել է, որ նրա անվտանգության աշխատակիցները մարդկանց բազմության մեջ կորցրել են Ալիևի որդուն, նա էլի պաշտպանություն Էրդողանի վեճ է սկսել ցուցարարներից մեկի հետ, հարվածներ հասցրել ցուցարարներին ու ստացել է նաև համապատասխան պատժի պատասխանը այդ ժամանակ չներկայանալով, թե ինքը ով է ընդհանրապես Թուրքիայի ոստիկանությունում բացահայտվել է ինքնությունը, նրան մի քանի ժամ անց ուղարկել են Թուրքիայի կառավարություն և ըստ տեղեկությունների պետական ինքնաթիռով նրան ճանապարհելու են Ադրբեջան։ Այստեղ կա երկրորդ վարկածը, որի մասին խոսում են և պնդում են, որ հենց Էրդողանն էլ կազմակերպել էր այս ամեն ինչը, ասում են, որ Ալիևի որդուն ձերբակալել են շատ լավ իմանալով իր ինքնությունը, քանի որ այդ ժամանակ ցուցարարների մեջ նկատելով Ալիևի որդուն մեծ կասկած է առաջացել Թուրքիայի իրավապահների մոտ, որ այս ամեն ինչը կարող է կազմակերպված լինել հենց նա և գալիս է Ադրբեջանից այս ամենը, նրա համար բերման են ենթարկել միանգամից իրավիճակը տեղում պարզելու համար, միանշանակ կասկածելի է, երբ Թուրքիայում ցույց է, որի մեջ գտնվում է նաև Ալիևի որդին։ Սա կասկածել, երբ և կարող է հենց Էրդողանի հրամանով էլ նրան ձերբակալել են, ոստիկանությունը զեկուցել է նրա գտնվելու վայրի մասին, իսկ Թուրքիայի ղեկավարությունը ոստիկանությանը հրահանգել է նրան ձերբակալել և սկզբում չճանաչել և հետո հասկանալ, թե ինչ գործ ուներ նա այնտեղ։ Ադրբեջանում և Թուրքիայում ընթանում են բողոքի ակցիաները, Թուրքիայում 3 և այսօր դուրս են եկել 100 հազարավոր մարդիկ։ Պահանջը մեկն է Էրդողանի հրաժարականը, քանի որ թուրքերը շուտով սովի են մատնվելու, Թուրքիայում հաց անգամ չեն կարողանում թուրքերը ճարել, որովհետև մի շարք երկրներ Թուրքիային արգելքների ենթարկելով հասցրել են տնտեսական բարդ ճգնաժամի, ինչքան էլ որ Թուրքիայի ղեկավարությունը այսօր սկսել է գլուխ գովալ իրենց բայրաքթաշներով, և Էրդողանն էլ Պուտինին հաղորդել այն մասին, որ վերջին շրջանում բայրաքթարի վերաբերյալ հետաքրքրությունը մեծացել է ամբողջ աշխարհի երկրների մոտ, միևնույն է, այդքան բարյակ թար են իրենք վաճառում, բայց ժողովուրդը այն ժամանակ լավ էր ապրում, գնալով սկսել է վատ ապրել և սովի մատնվելով իրենք հասկանալու են հետևյալը, որ Էրդողանն է ամբողջ պետական բյուջեն մսխել անիմաստ ծախսերի վրա։ Եթե դուրս գա փողոց միլիոն և ավելի մարդ, հնարավոր է Թուրքիայում ինչ-որ բան փոխվի։ Ամեն քաղաքում պետք է հավաքվեն մոտավորապես 5 միլիոն մարդ, որպեսզի Թուրքիայում հրատապ իշխանություն փոխվի, և այդ միլիոնավոր մարդկանց դեմ ոչ մի բռնություն չի կարող գործադրվել, որովհետև օտար երկրներից հետևում են իրավիճակ։ Ադրբեջանական ողբ տարածող լրատվականները հաղորդում են այն մասին, թե ինչ է տեղի ունեցել 2020 թվականի պատերազմի ժամանակ, թե ինչպես են սատկել ադրբեջանցիները հարձակում գործելով հայկական դիրքերի ուղղությամբ։ Հետո էլ ասում են, թե հայկական բանակը տենց խելոք նստած էր, ադրբեջանցիները եկան, դիրքերը գրավեցին, տղաներին կամ գերի վերցրեցին, կամ սպանեցին։ Ոչ, հայկական բանակը մինչև վերջ կռիվ է տվել, տեսնելով, որ հրամանատարներից ոմանք փախնում են, ոմանք չեն է լեղել, զինվորներ կան, որ չեն ընկճվել ու մինչև վերջ կռիվ են տվել։ Այս մասին հաղորդում են հենց ադրբեջանցները և բավականին հարգանքով իրենք շեշտում են հերոսական կռիվների մասին, ինչպես են 10-20 հոգով պահել դիրքը, երբ դիրքի վրա հարձակվում է հարյուրավոր
զինված ադրբեջանցներ հարյուրավոր տանկերով անօթաչուներ աշխատացնելով ու դիմադրություն է եղել։ Չեմ նայել, որ հեսա բոլորը մահանալու են, գերի են ընկնելու կամ հույս չկա դիրքը մեկ րոպե էլ պահելու։ Իրենք կռիվ են տվել ու կարողացել են դիրք պահել։ Հիմա օրինակ Չոխը, որը պատերազմի առաջին օրերին ստացավ Արցախի հերոսի կոչում, ինչի համար ստացավ հերոսի կոչում, որովհետև կռիվ էր տվել, որովհետև զո չտալով կարողացել ամ դիրք պահի, համ ադրբեջանցներին դաստա ու ունենա առավելություն ադրբեջանական զինված ուժերի նկատմամբ։ Այսօր Քյոխը ծառայում է Լեռնային Ղարաբաղում և ինքը այս պատերազմում դուրս է եկել հաղթած։ Ու բոլոր նրանք այս պատերազմում, ովքեր որ կռիվ են տվել, ովքեր գոնը մեկ թուրք են սպանել, իրենք հաղթած են դուրս եկել։ Թուրքերը զարմացած են, թե ինչպես է հայը տեսնում, որ իր վրա հարյուրավոր տանկ է գալիս, հազարավոր զորք է գալիս, անօթաչուներ են գալիս, ռազմական ինքնաթիռներ, բայրակտարներ ու չի լքում դիրքը։ Չի լքում դիրքը, երբ իր մեջքի հետ հետևից լսվում է, թե ինչպես է փախնում հրամանատարը։ Եթե խոսքը բոլորի մասին չի, հրամանատարներ կան, որոնք հենց Քյոխի նման են իրենց պահել, բայց կան նաև, ովքեր դավաճանել են։ Դավաճանված զինվորը այդ սարսափելի պատկերը նկատելով հետ չի կանգնել, մինչև վերջ կռիվ են տվել, ու եղել այդ կռվի փառքը այն, որ իրենք այդ կռիվը հաղթել են ու Հայաստանը պարտություն չի կրել 2020 թվականի պատերազմի մեջ, ուղիղ իմաստով պարտություն չի կրել։ Լեռնային Ղարաբաղի ինչ որ հատված մնաց հայկական, որոշ հատվածներ ադրբեջանցները չէին գրավել, բայց թղթով տվեցին ադրբեջանցներին։ Հայկական բանակը կռվում էր ոչ միայն ադրբեջանցների դեմ, այլ ինչպես բոլորիս է հայտնի, մի շարք երկրների բանակների դեմ, խոսքը ՆԱՏՕ-ի մասին է։ Հիմա այս ամեն ինչի մեջ ադրբեջանցներն են գովում հայ զինվորների սխրանքները, զարմանքով իրենք, ովքեր որ տեսել են ու ողջ են մնացել, գնացել պատմում են, թե ինչ հերոսների դեմ են կռվել, և դա իրենց համար հպարտանալի է, որ իրենք կռիվ են տվել այդ հերոսների դեմ։ Եվ այսօր են տեսանյութերը, որոնք տարածվում են, թե ինչպես են ադրբեջանցները դիրքեր մտնում, ծնկի են գալիս հայ զինվորներ կամ զենք են վայր դնում, գերի ընկնում սրանք մի կողմ։ Սա արդեն նրանից է, որ հայ զինվորին չի պատմվել այն, թե ինչ է կատարվել 29-ին։ Իրենք պատմել են, որ պարտվել են, զոհեր են ունեցել, վատ վիճակամի խոսքով թուրքերին պետքա չկատաղեցնել։ Եթե զինվորին պատմեին, թե ով ա եղել Քյոխը պատերազմի ժամանակ, ինչ արել, թե ովքեր են եղել են մարդիկ, ովքեր մի քանի հոգով հարյուրավոր թուրք են ջարդել, այդ զինվորը հաստատ զենքը վայր չէր դնելու, գերի չէր ընկնելու, մինչև վեր կռիվ էր տալու ու չէր զոհվելու, պետք չի մտածել զոհվելու մասին, կռիվ տվողը հաստատ չի զոհվում։ Կա զոհվելը ու այլ ընտրանք չկա, ժամանակ նահանջ, նահանջ նոր ուժեր խնդրելու նպատակով, իսկ եթե չկա նահանջի հնարավորություն, հերոսները իրենց տանում են մի քանի ազերու, քաշելով նռնակը։